Ինչի հանուն ինչի քվեարկեցիք պարոն Շահնազար, նավատական հարցը։ Շնորհակալություն, ով ձեր հարցը պատասխանեմ։ Ուրեմն երկու խոսք Կարուզարշավի վերաբերյալ։ Շատ եմ ցավում, որ Կարուզարշավն այսքան կարճ էր, մեծ աջիկով ևս երկու շաբաթ կշարունակեի Կարուզարշավը։ Դուք տեսաք արդեն, որ Կարուզարշավը շատ մեծ խնդիրներ ստեղծեց ներկայիս իշխող ուժի համար, եթե հիշում եք ամսի 6-ին նույնիսկ հանդես եկան հայտարարության, որ ամսի 7-ը լռության օր անենք, այդ մասին պիտի մտածեին, երբ որ մեր ժողովրդի գլխին այսպիսի հրատապ ապալ-տապալ ընտրություններ էին պատրաստում։ Սա Հայաստանի պատմության մեջ երբևէ եղած ամենախայտառակ ընտրություններն էին։ Կարուզարշավը զուգորդվում էր սպառնալիքներով, բռնություններով և իշխող ուժի կողմից տեղացող հայհոյանքներով։ Ինչևէ, այսօր մեր համար չափազանց կարևոր օր է, մեր երկրի, մեր ապագայի համար, և ես որևէ կասկած չունեմ, որ բոլոր նրանք, ովքեր իրենց համարում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նրանք կատարել են ճիշտ ընտրություն։ Ես քիչ առաջ չարեցի մի քվեաթերթիկը, դժվար թե գլխի ընկնեք այդ որտեղ քվեաթերթիկներ, դրեցի ծրարի մեջ, երկու քվեաթերթիկը դրեցի գրպանս, որտեղ չէի ուզում մյուս ութի նման նետեմ աղբարկը։ Պատրաստ եմ ձեր հարցին։ Պարոն Շահնազարյան, որոնք դրեցիք ձեր գրպանը։ Եկեք սենց անենք, այսօր երեկոյան վստահ եմ, որ կհանդիպենք ժամը 8-ից հետո Հանրապետության կուսակցության գրասենյակում, ձեզ ցույց կտամ։ Պարոն Շահնազարյան, այսօր Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Շահնազարյան, այսօր Արթուր Մանեյանը։ Господин Шахназарян, ваше предложение о коалиции с блоком ЕЛ остается ли в силе, если пройдет республиканская партия в парламент? Предложите ли вы коалицию с блоком «Мой шаг»? Хорошо, что вы это мне напомнили. Я уверен, что вы имеете в виду мое заявление сразу после прошлых парламентских выборов 2007 года. Но Елка как нет, за это время партии Елка успели вступить каждый, как минимум, еще в два блока. То ваш вопрос я оцениваю серьезно, потому что я, как и вы, считаю, что выборы довольно-таки непрогнозируемые. У вас появились сомнения, что правящая партия не наберет большинство, вы на правильном пути. Спасибо. Թե Փաշինյանի, ուրեմն այդ արդյունքներից սկսենք Վանեցյանից, ուրեմն եթե սխալվեմ, խնդրում եմ ինձ ուղղել, Վանեցյանը ուրեմն առաջինը հայտարարեց, որ իրենք միտք և հիմք չունեն ինձ բերման ենթարկելու, եթե ինչ-որ սխալ բան ասեք, իրենք առաջինը, պարոն Վանեցյանը ո՞րն էր գիտի, իրենք էս միտք ունեն, թե չունեն, կամ հիմք ունեն, թե չունեն, ինքը չի որոշում, այդ Փաշինյանն է որոշում, բացառապես։ Ուրիշ բան, որ դեռևս իրեն տեղյակ չի պահել։ Ավելացնեմ, որ Փաշինյանը, որ նման երազանք ունի, դրանում կասկած չունեմ, բայց մինչև վախենում է, էլի։ Տեսնենք, դուխի կերիքի, թե չի երիքի։ Կարծում եմ դվել։ Ինքը իրենից էլ արդեն վախենում։ Հիմա ասենք, չէ, հերթով դեմ ավարտել, հարցերը հերթով, ես ձեր ներողություն, չէ, բոլոր հարցերին պատասխանել եմ, թողեք ավարտել, խնդրեմ թողեք, հիմա Փաշինյանի հայտարարությանը։ Հա, ներողություն, Վանեցյանը նաև ասել է, որ ես մեղադրանքներ եմ հնչեցրել, բայց հիմքեր չկան, ճիշտ է, թե ապացույցներ չկան, կարևոր չէ։ Ինչից է ձեր նպատակը։ Նպատակը իհարկե ես երբեք չեմ թաքցրել, հիմա ես հայտարել եմ, որ Փաշինյանը իրականացնում է իշխանություն Արցախի դիմաց քաղաքականություն, և իմ ասելությունը դեկտեմբերի 4-ին ես շատ մանրամասն ներկայացրել եմ այն հիմքերը, այն փաստերը, որոնք միարժեքորեն ապացուցում են
իմ այդ ասածը, նրա քաղաքականության նպատակը։ Ես իրավական մեղադրանք Փաշինյանին այդ առումով չեմ ներկայացնում։ Հիմա ինքը իրեն մեղադրել է, ուրեմն պետական դավաճանության մեջ, թետակիր հոդվածայինքին մեղադրել, նման տարժեր հավանաբար, թեև կարծում եմ, որ ոչ ազգային անվտանգությունն է տեսել Փաշինյանի ասածից հետո, երբ ինձ հրավիրեցին, այսինքն են թուղթը, որ ինձ բացեց, եւ ամսի 4-ի ուշ երեկոյան ինձ երկու ազգային անվտանգության սպաներ վերեցին, դա ընդամենը հրավիր էր, բայց դա կատարվել էր այն բանից հետո, երբ նույն օրը Փաշինյանը հրապարակայնորեն կրկնել էր այդ ամենը եւ ասել, որ իզնով պետք է զբաղվի ԱԱՀ-ն, ԱԱՀ-ին ես Միչայլով կարող եմ ժողել նման օպերատիվության համար, որտեղ դա մեր ժամերից այդ թուղթը կազմեցին եւ ուղարկեցին, շատ օպերատիվ են կատարում այդ հրահանգները։